Ստյոպային հու դա ասում են եկեղեցուն դավաճանելու, վեհափառին դավաճանելու, մայր աթոռը դավաճան, այսինքն հու դա ինչ է, դավաճան է։ Հիմա ինքը դավաճանությունը արե, դրա համար էլ ասում են Հուդա, հայրենիքը այդ դավաճանությունն է ասոցացվում Հուդայի հետ։ Թե ինքը ինչ ղալաթ է արե, այդ ղալաթի մեջ արել է թե չի արել, ինչ արե, էդի Հուդայի հետ կապ չունի։ Եղավ, անցեն երկրորդ մասին։ Այդ Հուդան չստացվավ։ Հուդան վերաբերում է իր քրիստոնեական արժեքներին դավաճանությանը։ Դա քո խելքի բանը չի, դու կապ չունես քրիստոնեության հետ, եկեղեցու հետ, էդի քո խելքի բանը չի։ Դու անցի այն մյուս մասին, հաղորդում հանցագործության մասին։ Տենանք հələ դրա հետ դու ինչ կապ ունես։ Դե ինքը մասնագետ է, ժողովրդավարության մասնագետ է, Երևանի պետական համալսարանի ֆիզիկայի ֆակուլտետի շրջանավարտ, որը բարեբախտաբար ֆիզիկայով մեծ ժամ հələ չի զբաղվել։ Բայց ժողովրդավարություն եւ մարդու իրավունքներ, խեղճ մարդ, որ պիտի դրա իրավունքը սա պաշտպանի։